Շարժնակալության նախորդ անգամ, երբ լրագրողների լսանի առջև ելույթ ունեցա Մոսկվայում էր 2004 թվականին Աննա Պոլիտկովսկայի վրա։ Մի տարի անց ինձ ձերբակալեցին, 2 տարի անց Աննային սպանեցին։ Հույս ունեմ, որ այս հրավերը որևէ կերպ վատ բախտ չի բերի Հունաստանի ժողովրդին։ Չարաբախտի չի լինի։ Սկզբից մի քանի բան ասեմ։ Ես հրեա եմ, ամեն տարի Հագադայի ժամանակ Սուրբ Գրքում մենք կարդում ենք, երբ հրեաները ստրկացվեցին Եգիպտոսում, ստրկության մեջ էին, միշտ օգտագործվում է մենք բառը։ Մենք ստրուկ էինք Եգիպտոսում։ Այդ բառերի արդյունքում ես սկսեցի զբաղվել մարդու իրավունքներով, քանի որ ես հասկացա, որ քանի դեռ անհատը, անձը ստրկության մեջ է, նա նրանք չէ, նա մենք է։ Ես ես բոլորիդ ասում եմ, ամոթ Հայաստանին, ամոթ Հայաստանին այս վարքագծի համար կապված Բաքվում պահվող պատանդների հետ։ Ինչու բոլորդ չեք կրում այդ խեղճ անհատների նկարները, երբ պարոն Մակրոնը օդանավակայանից գա, ինչու նա չի տեսնում հազարավոր հայերի լուսանկարները պահած այդ խեղճ պատանդների, քանի որ իրենք, քանի դեռ պատանդ են, դուք պատանդ եք։ Շատ ակնհայտ է, որ Հայաստանի կառավարությունը Բաքվից է ղեկավարվում։ Ինչքան բան պիտի տեսնեք, որ դա իմանաք, ինչու դուք չեք բարձրացնում այս հարցը հրապարակավ և ծավալուն։ Ես ընդդիմության առաջնորդներից մեկի ներկայացուցիչն եմ։ Նա իր տնից չի կարող դուրս գալ, իսկ նրա հանցագործությունն էր 1700-ամյա եկեղեցին պաշտպանելը։ 3 տարի է արդեն, ինչ ես 3 տարի պաշտպանել եմ ուկրաինական ուղղափառ եկեղեցին, ավտորիտար մի առաջնորդից, պարոն Զելենսկուց, ով գալու է այստեղ։ Եվ ես կասեմ մի բան։ 3 տարվա կռվելուց հետո, 3 տարի քահանաների ծեծերը դատապարտելուց հետո, եկեղեցիներից գողանալ, Ուկրաինայի կառավարությունը փոխվել է։ Իրենք հայտարարել են, որ ճանաչում են եկեղեցին որպես Ուկրաինայի և ոչ թե Ռուսաստանի հիմնարար արժեք։ Սա ահռելի փոփոխություն է։ Դա տեղի է ունեցել, քանի որ մարդիկ համախմբվեցին։ Արդարացում չկա այս պատանդների մեկ օր անգամ Բաքվում պահվելու համար, քանի դեռ բոլորդ ապրում եք և շնչում։ Իսրայելը որոշ պատանդներ ուներ, որ խանութը մտնեիր, բոլորի նկարները այնտեղ կային։ Ինչ հարց քննարկեիր, պիտի քննարկեիր տուժածների հարցը։ Ես գալիս եմ Հայաստան, մի նկար անգամ այս մարդկանց չեմ տեսնում։ Ես շատ բան կարող եմ ասել մարդու իրավունքների մասին, բայց մարդու իրավունքները վերաբերում են մարդուն, և այս մարդիկ Բաքվում, այս մարդիկ ձեզ են ներկայացնում։ Քանի դեռ իրենք բանտում են, դուք եք բանտում, դուք չեք կարող արտահայտվել, դուք չեք կարող ունենալ կառավարություն, որը ձեր շահերի մասին հոգ կտանի, քանի որ այս կառավարությունը ձեր շահերի մասին հոգ չի տանում։ Իրենք բանտարկում են ընդդիմությանը, իրենք ոչնչացնում են եկեղեցին, իրենք ձևացնում են, թե անկախ են, երբ մենք բոլորս գիտենք, որ իրենք անկախ չեն։ Բայց դուք նստած եք այստեղ և հյուրընկալում եք Եվրամիությանը, որը շատ լավ բան է։ Ստավրոսի անունից կարող եմ ասել, մենք գրկաբաց ընդունում ենք Եվրամիությանը և Եվրամիության սկզբունքները, բայց ինչ-որ մեկը խնդրում եք ինձ ասեք Եվրամիությունը որտեղ է։ Ես ուզում եմ իմանալ այդ մարդիկ ովքեր են, որ ձևացնում են, թե իրենք Եվրամիությունն են, որովհետև Եվրամիությունը ստորագրել է Հայաստանի հետ համաձայնագիր, որում ասել է ամեն ինչից վերև իրավունքի գերակայությունը պիտի լինի։ Լուրջ եք ասում։ Ինչ եք արել Հայաստանին օգնելու համար իրավունքի գերակայության հարցում։ Ինչ եք դուք արել խոսքի ազատության հարցերում։ Եվ ես ձեզ ասեմ, որ սա պարտադիր համաձայնագիր է։ Ու մենք ունենք դատարանում իրավունք ունենք Եվրամիության դեմ հարձակվելու, որ նա չի կատարել իր համաձայնագիրը Հայաստանի հետ մարդու իրավունքների առումով, իսկ մենք ոչինչ չենք անում, ընդամենը ծածկում ենք դա, թաքցնում, պարտակում։ Սա քարոզչական բան է այս ամենը, չմոռանանք։ Եվրամիությունը դա արեց Մոլդովայում, իրենք նույնը անում են ամենուր, իրենք օգտագործում են ռուսական սպառնալիքի գաղափարը, ես չեմ հերքում, սպառնալիք կա, բայց կա նաև ադրբեջանական սպառնալիք, բայց ամենամեծ սպառնալիքը ազատության համար Հայաստանում, Հայաստանի ներսում է։ Ինչպես չեք ասում այս մարդկանց։ Խոսեք Փաշինյանի հետ։ Նա արդեն իսկ աղավաղում է ընտրությունը, մարդկանց բանտարկելով, հատուկ աշխատանքային խումբ կա այստեղ Եվրոպական միության, որը սոցիալական ցանցերի ալգորիթմն է փոխելու, որ ընդդիմության գործերը փչացնի ինչ-որ հիբրիդային խմբի հիմքով, որը 28 էջանոց հրահանգներով է աշխատում, և ոչ ոք իրավունք չունի այդ հրահանգները տեսնել։ Իրենք աշխատում են Հայաստանի ժողովրդավարության դեմ, և մենք դա գնահատում ենք որպես ժողովրդավարության փառատոն արժևորում։ Հայաստանը չի կարող հանգիստ նստած մնալ։ Մարդիկ, իրենց մարդիկ էթնիկ զտման են ենթարկվել, իրենց առաջնորդները պատանդ են, Եվրամիությունը իր իսկ սկզբունքներին հավատարիմ չի մնում, և այս պատանդների լուսանկարները չկան։ Որտեղ են այդ լուսանկարները։ Մենք ընդամենը իրավաբաններ չենք, մարդ ենք, մարդ արարած։ Ընտանիքներ կան, ովքեր կարոտում են իրենց ծնողներին։ Ինչու այդ ընտանիքները շքերթ հիմա չեն անցկացնում փողոցներում, որ երբ Եվրամիության այդ բարձրաստիճան պաշտոնյաները գան, ստիպված լինեն անցնել պատանդների լուսանկարների կողքով։ Ահա, մարդու իրավունքների ակտիվիստները ամբողջ աշխարհում նման բաներ են անում։ 8 երկրներում ինձ արգելել են մուտքը։ Ես կարող եմ ասել, ինչպես ենք բոլոր այդ երկրներում մենք կռիվ տվել, Հայաստանը պետք է իր նստած դիրքից վեր կենա և քայլեր ձեռնարկի, որոնցով պարզ կդառնա, որ երբ շարունակում ես թույլ տալ, որ պատանդներ անմարդկային վիճակում մնան, և ես բարձր եմ գնահատում ՄԱԿ-ի աշխատանքային խմբի դեմ հարձակումը, այնտեղ այն անձի հետևից գնացիք, ով ակնհայտորեն այդ անձը անկախ չէր, նույն այդ մարմնի կազմում մենք վերջերս Տանզանիայի դեմ մի գործ շահեցինք, մի գործ էլ շահեցինք Ուգանդայի դեմ, Ուգանդան ու Տանզանիան համագործակցության կազմակերպությունից դուրս էին շպրտվելու։ Շատ բան կարելի է անել, դատարան գնալուց զատ։ Շատ բան, որ կապված է մարդու իրավունքների հետ, ազատության հետ, կրոնի ազատության հետ, ձեր կյանքի ամենակարևորագույն, ամենակարևոր սկզբունքներն են հարձակման ենթարկվում։ Կաթողիկոսը պարզապես անհատ չէ, նա ձեր պատմության ներկայացուցիչն է, ձեր լեզվի, ձեր մշակույթի, ամեն հարձակում նրա նկատմամբ հարձակում է ձեր նկատմամբ, և դուք լուռ եք մնում։ Դա անընդունելի է։ Այսպես չէ, որ պետք է մարդու իրավունքները պաշտպանել, որ Սիրանուշի և մի քանի այլ իրավաբաններ միայն դա անեն։ Պետք է խաղաղ օրենքի շրջանակում դուրս գանք փողոց և երթեր անցկացնենք և լուսանկարները տանենք և ցույց տանք աշխարհի առաջնորդներին, որ մենք չենք նստելու, երբ մեր եղբայրները և քույրերը պատանդ են պահում այլ երկրներում։ Քաղաքական փոփոխություն այդպես չէ, որ տեղի է ունենում։ Ընտրություն տեղի կունենա այստեղ մեկ ամսից։ Որ աշխարհում կարող է այս միջոցառումը, որ հիմա Երևանում տեղի ունենում, որ աշխարհում կարող է սա չհամարվել քաղաքական միջամտություն, որ աշխարհում սա չի հակասում իրավունքի բոլոր կանոններին, որ աշխարհում չենք ասի, դե Մոլդովայում արել են նույն ձևով, միգուցե ծրագիր ունեն, փորձում են ընտրությունների արդյունքի վրա ազդել։ Իրենք Փաշինյանին ուղարկել են միլիոնավոր, միլիոնավոր դոլարներ, որ աղավաղեն ալգորիթմը։ Իրենք աշխատում են միայն գործող իշխանության հետ, որևէ թափանցիկություն չկա։ Իրավիճակը շոկային է։ Ու մենք ցանկանում ենք, որ Եվրամիությունը գրկաբաց ընդունի Հայաստանը, բայց Եվրամիությունը նախ և առաջ գրկաբաց ընդունի իր իսկ սկզբունքները, օրինակ՝ իրավունքի գերակայությունը։ Վաղ ես մամուլի ասուլիսով հանդես կգամ, մեր ուսումնասիրության փաստաթուղթն է հրապարակվել, այն շատ ծավալուն է, թե Եվրամիությունը ինչպես է խախտել իրավունքի գերակայությունը։ Շնորհակալ եմ, ես շատ երկար չեմ խոսի, բայց ես վրդովվեցի, երբ լսեցի, թե այն ամենը, ինչ նկարագրեց Սիրանուշը, ինչի միջով անցել են իրենք և իր ստարտերը, հերիք է, բավարար է, բազմաթիվ են ահավոր ահասարսուռ պատմությունները Հայաստանում կապված Արցախի հետ, կապված ազատազրկված այս մարդկանց հետ, քանի որ ազատազրկումը շարունակվող նվաստացումն է Հայաստանի ժողովրդի սխմում, որպեսզի իրենք ենթարկվեն, որպեսզի ընդունեն անընդունելին։ Սա սրա մասին է։ Մեկուսի իրավիճակ չէ, նրա համար է, որ մարդիկ ստիպված լինեն անընդունելին ընդունել, հրաժարվեն իրենց պատմությունից, իրենց եկեղեցուց և դա արվի լռելյայն, և ես ասում եմ ոչ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Ամստերդամին ելույթի համար։ Եվ այո, պատահական չէ, որ իմ ելույթում ես ասացի, մեր այս կոնֆերանսով մենք, խոսելով ժողովրդավարության, ազատությունների խայտառակ վիճակի մասին Հայաստանում, մենք անուղղակիորեն եվրոպական արժեքները պաշտպանում ենք հենց նաև եվրոբյուրոկրատիայի երեսպաշտությունից։ Ես ուզում եմ խոսքը փոխանցել Արամ Աբրահամյանին, «Առավոտ» օրաթերթի գլխավոր խմբագիր և հրապարակախոս։ Խնդրեմ, պարոն Աբրահամյան։